մեղմ ասա։ Բայց ամեն դեպքում երբ որ նայում եմ ես պրակատային քաղաքականությունը, ես մի 2.5 կինոթատրոնի որ Հայաստանում կա եւ զանգվածային դեբիլիզացիա որ գնում է, չգիտեմ, կամ իմաստն է այս աստիճան կատակերգասեր, որ նման կատակերգություններ առանց բացարձակ հումորի զգացմամբ լցում են դալիճներ 6 ամիս։ Ես կարծում եմ նման ֆիլմեր պետք է ցույց տան։ Եթե պիտի լինեն, եւ խոսքը մենակ Լարս ֆոն տրիերի մասին չի, դեր Գայթակնիշ վերնագրով ինֆոմատ կա, բարձրորդ վերնագիրը ծախի էս ֆիլմում, դա մտածած եմ, իմ համար էլ ֆիլմ չի մարքեթինգ է, որտիս գնու, ոչ էլ ես նայելու էի, գնալու էի, բայց ես չի, այդ իմ կարծիքն է։ Բայց մարդիկ պետք է իրանք ունեն, գնան նայեն նման ֆիլմ, եւ եթե սենց պորնո դրաման ֆիլմ անհետ ինչ-որ մի հատ բան են կպցրել, որը գոյություն չունի, որը էլի մարքեթինգ է, չգիտեմ որտեղից է, ես ինձ թվում է այս առաջին ռուսական կայքերում դեմ է դառնալ, դա ռուսների ծայր է։ Բայց եթե չեք դիտեր ֆիլմը, ինչ չեք ասում։ Չես, մնացած ֆիլմը եմ դիտել։ Դե կարող ասա, մեղավորը ռուսները հա փաստը։ Չէ, ոսը բացարձակ, ոսները ցույց են տալի այս ֆիլմը։ Ոսական դեմը կա։ Առաջադեմ են, մի հաստատ։ Չես առաջադիմության խնդիր չի, չի կարելի նման որակարով ուրումներ տալ։ Ինչ աշխում առաջադիմ։ Հիմա մենք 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 Սա խո մշակութային քաղաքականություն չի, սա մի ընդհանուր կարանքն է եզրագծել անել։ Դա գիտեք ինչի անեմ, հանե որ մեքենա չի խացում որևէ մարդու վրա, այդ մարդը թափատրես մայիս երգիրը երգիր չէ։ Խոսքը դեռ վարորդի մասին է, ընդհանրապես որ վարորդը վարորդ չի։ Որ երգիրը լավ երգիր, պետությունը վերցիջ է չէ դուրի շատ։ Եվ սա որակավորեն որպես մշակութային քաղաքականություն, ես կարծեմ սխալ է։ Դա վերցնի մեկը ցույց տա, վիդեո բոլորը նայելու է։ Ենը որ չի ուզում նայել, նայելու 20 րոպեով անջատել է, որտեղ հասկանում է իրեն խապել են։ Ինքը պորնո է սպասում, դեռ WhatsApp-ը պորնո։ Կան բաց տեսարաններ, կան բայց ֆիլմը ուրիշ բանն է, որը հասկանալ, որոշ մարդ պորնո տեսա։ Ուրեմն ֆիլմի մոտ կա ոչ են իտալյաներ, ծայնականացված ֆիլմերը, այնպես ծնածաններ։ Դա դեռ ֆիլմի մոտ կա նայել, ֆիլմը չի նայել։